Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից մի հարցի կպատասխանեմ սիրելիներ, շատ հետաքրքիր հարց է։ Շատ Ես վերջերս շատ եմ լսել այդ հարցի մասին, որ շատերին է հետաքրքրում ու շատերը ուզում են դու հիմա հոտ կանենք լավ կարդամ ու կմեկնենք։ Իրոք շատ հետաքրքիր հարց է։ Իրոք մարդիկ, շատ մարդիկ սխալ հասկանալով սխալ են վարվում։ Դրա համար մեր հասկացողությունը պետք է մեկ լինի, որը երկնքում է, սիրելիներ, որ մենք ճիշտ հասկանանք, որ մենք ճիշտը վարվենք ամեն ինչի մեջ, ամեն ասու խոսքի մեջ։ Դե լավ, աղոթենք, ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, օրհնում ու մեծարում ենք քո սուրբ ու բարի անունը, իմ Հայր։ Քո խոսքերը հասկանալու համար օրհնյալ իմ Տեր, մեծ իմաստություն ու գիտություն ա պետք, ուստի խնդրում ենք քո սուրբ հոգին թող մեր մեջ բնակվի ամեն րոպե ու ամեն վայրկյան իմ Տեր, որպեսզի ամեն րոպե ու ամեն վայրկյան սովորացնի այն խոչընդոտների միջով անցնելը, որը այս կյանքի ճանապարհին դու դրել ես մեր համար, որը տանում է հավիտենական կյանք, որը տանում է երկինքի արքայություն իմ Տեր, փառք քեզ օրհնյալ իմ Աստված, փառք քեզ, շնորհակալ ենք քեզանից, որ դու խոստացել ես ամենքին սուրբ հոգին, որ դու տալիս ես ամեն ուզողին սուրբ հոգին իմ Տեր, եւ սուրբ հոգին ա որ մեզ ազատագրում ամեն մեղքից, սուրբ հոգին ա որ մեզ առաջնորդում ամեն դժվարության մեջ իմ Հայր, փառք քեզի, փառք եւ էլի ու էլի փառք քեզ իմ Տեր, դու փառքերի արժանի իմ Հայր ես իմ Հայր, փառք քեզի, խոնարհում ենք քո առաջ ու ամեն փառքը միայն քեզ ենք տալի, Հայր, Որդի եւ սուրբ հոգի, հալելույա, ամեն, ամեն։ Հիմա ես կարդամ հարցը սիրելիներ, իրոք շատ հետաքրքիր հարց է, շատերի համար անհասկանալի, շատերի համար որտեղ կոնկրետ Աստվածաշնչի մեջ չկա այս մասին գրված։ Ես հիմիկ կարդամ, տեսեք։ Բարև ձեզ, Արկադի եղբայր, մի հարց ունեմ։ Այն սուտը, որ վնաս չի բերում, Աստծո առաջ մեղք է։ Այ քեզ հետաքրքիր հարց։ Իրոք, ինչ եմ ասում, այսքան հետաքրքիր է, որովհետև տեսեք, մարդիկ կանգնում են, երբեմն պահալնում, կանգնում են երկու քարի արանք, ոնց անեմ, ոնց վարվեմ։ Կիսուրն ասում է, եթե ես իմ հարցին սխալը չասեմ, չուղեմ իրան, չհանդիմանեմ իրա վրեն, չգոռամ իրա վրեն, ինքը ավելի վատ կգնա, ավելի կշարունակի իրա այդ սխալը, մեր լեզվով ասած կլինի կնստի գլխիս հեքուց։ Իրոք, սենց բաներ են մտածում, սա էլ աստվածալից, սա գավազան է, որ պետք է։ Բայց ոմանք էլ ասում են ոչ, խելոք մնա համեստ տեղի աղոթա հարսիդ համար եւ այլը։ Սա էլ է ճիշտ։ Հիմի բայց երկուսից որը կարելի է կատարել, որն է ճիշտ։ Մի պարագայի մեջ ես դու որը ընտրես ես երկուսից, երկուսն էլ ճիշտ են։ Մի խոսքով տեսեք, այսպիսի մի որ նոր հավատքի մեջ էի սիրելի հաստվող, այսպիսի մի խոսակցություն էր պատտվում եկեղեցիների մեջ, հարց էին տալի։ Սուտը կարելի է թե չէ։ Տես ձեր հարցի պես այսպիսի մի հարց էր, սուտ ասել Աստծո առաջին մեղք կա թե չէ, եթե այդ սուտը չի տանում, ասենք, վատ բանի, եթե վնաս չի տալի։ Ու այսպեսի մի օրինակ էին ասում էին, եթե դու կանգնած լնես մի շենքի առաջ, ու տեսնես մի հատ մի մարդ վախեցած վազելով եկավ ու մտավ այս շենքի պատիեզը, ասենք թե։ Ու իր հետևից մի քիչ հեռու վազելով գալիս են 3 հոգի խմած, հարբած դանագծերներին անձնավորություններ։ Վազելով գալի հաստում են քեզ ու հարցնում են, ասում են նոր մի հոգի անցավ ստեղից։ Դու գիտես հաստատ որ ընկել են իր հետևից, որ այս մարդուն սպանեն։ Հիմի դու քրիստոնյա ըլնելով դու ճիշտը կասես, իրանց կասես հա մտավ են պատիեզը, որ մտնեն սպանեն, թե կխաբես իրանց, կասես չէ, որ իրանք գնան այս մարդու կյանքը փրկես։ Խմած հարբած չեն հասկանում, իրանք անջատված, ասենք, անձնավորություններ են։ Ու այս հարցը երբ որ տալիս էին, ոմանք մեկ այլ ձև էին պատասխանում, ոմանք ուրիշ ձև էին պատասխանում, մի խոսքով, կոնկրետ սրա հարցի պատասխանը չկար։ Կոնկրետ հարցի պատասխանը չկար։ Դրա համար գոյություն ունի Աստվածաշնչում մի ճանապարհ, այսինքն ալֆա եւ օմեգա, սկիզբ եւ վերջավորություն, հասկացողություն մարդու այս կյանքի աշխարհի մեջ, մեր հասկացողության մեջ, որը սկիզբն է զերոն, այսինքն զերո ասելով նկատի ունեմ սկզբից սկիզբ առնում, մի շուրի բանից սկիզբ առնում ու սկսում աճել, մինչև հասնում է կատարյալ վիճակի։
Մեր հասկացողությունը, մեր հասակը, մեր մարմինը երեխա հասակից մինչև ծեր հասակ աճում է անընդհատ։ Մեր իմաստությունը ժամանակի հետ աճում է, Աստվածաշունչն ասում է, որ իմաստությունը սպիտակ մազերի մեջ է։ Այսինքն ոչ թե այս սպիտակ մազերի մեջ է, այլ կյանքը ապրած, ծերացած իրավիճակի մեջ կա իմաստություն։ Որտեղ ծեր մարդը ամեն բանի մեջ ընկել էր իր կյանքի ընթացքում, իսկ երիտասարդները հաճախակ են սխալվում ինչի համար, որտեղ նրանք դեռ չեն հանդիպել, շատ բաների չեն հանդիպել, չգիտեն դա ինչ է, ու վարվում են, միգուցե ճիշտ վարվեն, միգուցե սխալվեն։ Եթե սխալ վարվեցին, հաջորդ անգամ աշխատում են, որ ուղղեն իրենց սխալը, այնքան մինչև հասնեն սպիտակ մազերին, այսինքն ծեր հասակին, որ միշտ ճիշտը իմանան, ճիշտը հասկանան։ Տեսեք, սիրելիներ, ես մի քանի տեղեր եմ հանել Աստվածաշնչից, կարդամ Ելից 21, 22, 26-ի մեջ գրված է, եթե վնաս չլինի, տեսեք, եթե երկու հոգի կռվեն, վնաս չլինի, ոչինչ, եթե վնաս ըլնի, ինչ վնաս որ ըլնի, այդ վնասի փոխարեն հատուցանես, աշկի տեղ աշկ, ատամի տեղ ատամ, եւ այլ։ Տեսեք, եթե վնաս չլինի, ես կարամ վիճեմ մի եղբոր հետ, վեճի մեջ մտնեմ։ Ու վերջում մեկս մյուսից ներողություն խնդրենք, փաթաթվենք իրար անցնի գնա։ Բայց որ մեր վեճը տանի կռվի ու վատ հետևանք ունենա։ Տեսեք, ատամի տեղ ատամ, աշկի տեղ աշկ, այսինքն, եթե մեր վիճաբանությունը կռիվը խռովության տանի մեզ, բաժանության տանի մեզ, ատելության տանի մեզ, սա է վնասը կռվի։ Իսկ բանավեճերի մեջ, տեսեք, առաքյալներն շատ ժամանակ վիճեցին իր հետ, բայց այդ վեճը չի նշանակում, որ տարավ իրանց ատելության կամ կռվի կամ չգիտես ինչի։ Հիմի մեր հոգևոր հասակը պետք է այնքան հասնի։ Տեսեք, կարամ ես օրինակի համար միտեղ սուտ ասեմ, որ օգուտ բերի։ Սուտ ասեմ ու օգուտ բերի այդ իմ ասած սուտը։ Եվ ասուդուրն էլ գա, Աստված հավանի, դուք ասեք ոնց, որտեղ է գրված, տես բան չկա գրված։ Տեսեք, Աստված ասեց, ես սիրեցի Խափողին, Սուտասանին, Հակոբին այսինքն, ատեցի Եսավին, Կամակորին, Մազոտին։ Ես սիրեցի Սուտասանին։ Սուտասանը, հասկանում եք սիրելիներ, պետքա մենք կոնկրետ բառի հետևից չընկնենք, բառի վրա բան չանենք։ Ունի շատ խորը արմատներ, մանավանդ հունարենում շատ խորը ու տարբեր արմատներ ունի, սեր հասկացողությունը, սեր մենք մի ձև ենք հասկանում, սեր ու վերջ։ Բայց ոչ, կա սեր տարբեր բաների հանդեպ։ Տարբեր բաների հանդեպ կա սեր ընտանեկան, կա սեր ընկերական, կա սեր, չգիտեմ, կնոջ, կա սեր ծնողների հանդեպ, կա սեր Աստծո հանդեպ, սրանք բոլորը տարբեր իմաստներ են, այս սեր բառը, մենք մի բառ ենք օգտագործում սեր, իսկ ընդեղ հունարենում տարբեր բառեր են օգտագործում, սեր հասկացողությունը, դրա համար մեր մեջ էլ հիմա ստեղ էլ կա սերը տարբեր հասկացողություններով, սուտը տարբեր հասկացողություններով, օրինակ, եթե ես այդ անձնավորությանը, որ դանակով ընկել էին այդ մի հոգու հետևից, ես էլ նեի կանգնած թե ինձի հարցնեին, ես կխափեի, կասեին ուղղությամբ գնացի։ Ու կուրախանայի, որ փրկեցի իմ մարդու կյանք։ Սա իմ հասակն է։ Բայց իմ հասակը երբ որ ավելանա, շատանա, ես հասակ ունենամ։ Բարձր հասակ ճերմակ մազեր արդեն ունենամ, հոգևոր իմաստով ճերմակ, իմաստության գագաթնակետ լինեմ, ես սուտ չեմ ասի։ Ես սուտ չեմ ասի, կասեմ ընդեղ մտավ ու կաղոթեմ, որ Աստված խափանի իրանց, որ վնաս տան այդ մարդուն։ Չէ՞ որ Աստված ամենակարող է։ Իմի տեսեք, դրանից ելնելով, Աստված Հակոբին սիրեց, Եսավին ատեց։ Հակոբին սիրեց, որտեղ Հակոբ նշանակում է խափող, բայց Հակոբը ի՞նչն էր խափը։ Այնպես բաներ խափում, որ վնաս չէր բերում, հակառակը օգուտ էր բերում։ Ինքը իր մարմնին խափում էր, անցնում էր հոգուն։ Անցում էր կատարում, մարմնին ասում էր, հա, սոված ես, կերա, կշտացա, վերջ, հիմի պետքա ծառայենք Աստծուն։ Տեսար ես քեզի պատվեցի, տեսար ես քեզ կերակրեցի, թե հիմա պետք է արդեն վազենք այն քաղաքը, չնայենք կհոգնենք թե չէ, որպեսզի քարոզենք Աստծուն, որպեսզի վկայենք Աստծուն, որպեսզի հոգիները փրկվեն եւ այլ։ Ես սա օրինակ եմ ասում, նայեք, սրա համար Աստված սիրեց այդ սուտը։ Մենք կարդում ենք նաեւ Ելից գրքի մեջ մի տեղ էլ կա գրված իրեններ, որ երբ որ Ելից 3:18 դուք կբացեք կարդակ ամեկտել, որ
Աստված Մովսեսին ասում է գնա փարավոնին ասա, որ թողի ձեզ 3 օրվա ճանապարհ գնաք անապատ, 3 օրվա ճանապարհ։ Ու այդ անապատում զոհ մատուցան եք ասում։ Բայց մենք գիտենք, որ 3 օրվա անապատ չէր Մովսեսը Իսրայելի ժողովրդի դուրս գալը։ Նրանք դուրս էին գալի Եգիպտոսի երկրից ընդհանրապես, որովհետև Աստված խոստացել էր իրաց մի երկիր, մի ուրիշ երկիր։ Բայց դե Աստված ասես գնացեք, ասեք 3 օրվա ճանապարհ թողեք այդանք, մեր Եհովա ասում զոհ մատուցանենք անապատում։ Որ նայում ես սրա մեջ ոնց որ էլի մի բան այն չի։ Բայց հասկացեք, ես նորից եմ կրկնում, դա գրված է Ելից գրքում։ Ելից բնագրով մեր միջի ելիցն, այսինքն մենք դուրս ենք գալի մարմնից։ Ելք, ելից, մենք մարմնից դուրս ենք գալի հոգու մեջ ենք մտնում։ Սա մի ընթացք է։ Սա մի գիտություն է, որը պետք է աճի։ Սա մի հասկացողություն է, մի հասակ է, որը գնալով շատանում է, գնալով աճում է, գնալով մոտենում է Աստծուն։ Իսկ Աստված ամբողջապես լույս է։ Մենք հերվից որ նայում ենք լույսին, այդքան էլ, պատկերացեք հիմա ես նայեմ ստեղից արևին, արևի լույսի սովորական ամեն մարդու համար։ Բայց դու պատկերացրա արևի դեմը կանգնես, դեմ դիմաց կանգնես ու նայես արևին։ Կամ լստեղից միջև անգամ ուղիղ չենք կարա մենք նայենք արևին, մեր աչքերը կծակվի, ուր մնաց դեմ առ դեմ։ Նույնը պատկերացրեք Աստծուն։ Մենք հիմի հերվից ենք, հասկանամ, պատկերացնում ասում։ Հակոբոսն ասում է, այն ժամանակ դեմ առ դեմ արդեն ասու հետ կանգնենք ու խոսանք։ Էլ ինչ սուտ։ Եթե դեմ առ դեմ կանգնենք խոսանք, էլ արդեն հասկանում եք, սիրելիներ, հիմա ես սուտ եմ ասում, որ գնամ ասում։ Տեսեք, սիրելի հարցնող, միգուցե դու այս հարցը դրդված տվել ես, այսինքն քո դրդումը եղել է էս, որ քո ամուսինը, ես օրինակ եմ ասում սա, միգուցե ամուսինդ քեզ ասելա, որ չգնաս հանգարց պաշտանմունքի։ Ու գնացել է գործի, սմենով գործի, դու գնացել ես պաշտանմունքի, եկել ես մյուս օր ինքը գալի ասում է, գնացիր պաշտանմունքի, թե չէ, գնացել ես, թե չէ։ Հիմի դու կամ պետքա ճիշտ ասես կամ սուտ։ Հասկանում ես, եթե դու ասես, չէ, չեմ գնացել պաշտանմունքի, կպրծնես ամուսնուդ հայոյանքներից, ամուսնուդ ծեծից, ամուսնուդ խայտարակ անելուց, որ խայտարակ կանի քեզ ձենը գցի գլուխը եւ այլ, յուղով խայտարակ կլեք։ Ես օրինակ եմ ասում։ Սուտ ես ասում, որ պրծնես այդ ամեն ինչից։ Ու այդ սուտը վնաս չի բերում ոչ մեկին, ոչ մի բանով։ Բայց եթե դու հասնես հոգևոր այն ընթացքին, այն ճանապարհին, այն սպիտակ մազերին սենց ասած, կատարելությանը հասնես, կասես այո գնացել էի պաշտանմունք, քո համար աղոթք էի անում ու դու էլ պետքա գասի մեր պաշտանմունքի։ Ինքը կցնցվեր, կխոնարհվեր այդ Աստծո առաջ ու կգար պաշտանմունքի։ Հասկանում եք, հասակների տարբերություններն եմ ես ուզում ասեմ, սիրելիներ, ես երբ որ փոքր էի դպրոցում էի, ես երազում էի որ դառնայի ֆուտբոլիստ, լավ ֆուտբոլ էի խաղում։ Ու երազում էի դառնայի ֆուտբոլիստ, բայց երբ որ ես աչքերս փակ Անդրեսյանին էի պատկերացնում, Զանազանյանին, Արարատի ֆուտբոլ կամ Պելեին, չգիտեմ ումը, որ լավ էին խաղում, ես էլ իրացպես, իրանցից ավելի լավ, էս իմ պատկերացումն էր, բայց ես չէի իրականում այդպես։ Իսկ իրականում ես երբ կդառնայի այդպես, երբ որ իմ հասակը մեծանար, դառնար այն հասակը, որ արդեն մտնեի ֆուտբոլի կազմի մեջ ու խաղայի, այն ժամանակ արդեն կլներ դա իրական։ Դա կլներ իրական ու ճիշտը։ Իմ երազանքով, որ ես պատկերացնեի ինձ ֆուտբոլից, ես պետք է անդադ գոլ խփեի, անդադ սաղին խափեի, խապստայի, այսինքն չլեի, ու անդադ պետք է մենք կրեինք։ Սա իմ երազանքն էր, բայց իրականության մեջ երբեմն կպարտվեի, երբեմն գոլ կխփեի, երբեմն ես եւ այլ։ Դրա համար սիրելի հարց տվող, սիրելի քուրիս եւ եղբայրս, նույնը հոգեվոր կյանքի մեջ է էսի։ Նույնը հոգեվոր կյանքի մեջ է, ես չեմ կարա ասեմ ինչ կանեի։ Սուտ կասեմ, թե սուտ չեմ ասի։ Ես իհարկե իմ մեջ խոստացել եմ, Տիրոջը խոստացել եմ, ես ատում եմ, ես զզվում եմ ստից։ Սուտ չեմ ասի, բայց նման պարագաների մեջ երբ որ գա, արդեն իմ հասակի շնորհիվ կխոսեմ։ Էլի որ վնաս չտամ։ Էլի որ ասենք մեկին, տեսեք նորից ինուխտի մեջ այսպեսի մի բան է գրված, եթե երկու հոգի կռիվ կանեն, ու վնաս չի լինի, ոնց որ ասի ոչինչ, բայց որ վնաս լինի, ատամի տեղ ատամ, ականջի տեղ ականջ, աշկի տեղ աշկ, ձեռքի տեղ ձեռք, ոտքի տեղ որ եւ այլ։ Այսինքն, եթե դու կռվես մեկի հետ, վիճվես, բայց դե մեղք չես գործի, կարակ հաշտվեք իրար հետ, կհաշտվեք, կգա մի պահ որ կհաշտվեք, բայց երբ որ հետևանք կունենա, վնաս կունենա այդ ձեր կռիվը, թեև կռիվը չի կարելի, Աստված ասում է մի կռվեք, բայց երբ որ հետևանք կունենա, արդեն դրա փոխարեն պետք է հատուցանվի անպայման։
հետևանքի դիմաց, հետևանքի փոխարեն։ Տեսեք, ես ձեր հարցին այսքան ասեցի, բայց չպատասխանեցի։ Հիմա այդ սուտ ասու առաջ կարելի է թե չէ, եթե վնաս չի բերում։ Ես չեմ էլ կարող ասեմ այդ հարցին, չեմ էլ կարող պատասխանեմ, որովհետև դուք ձեր հասակի չափով պետք է դա գործեք։ Ամենակարևորը ինչ հասակի մեջ էլ որ ելնեք հիմա, դուք ձեր ներսով ատեք սուտը։ Մի սիրեք սուտ, ասեք հայր, բոլոր մեղքերը ես ատում եմ, սիրում եմ, քո լույսի, քո արդարության, քո ճշմարտության մեջ եմ ուզում ապրեմ։ Դու ինձ պահի, որ ես դուրս չգամ այդ արդարությունից։ Ու վերջ, արդեն կյանքի մեջ Տերը առաջնորդում է քեզ։ Թե ոնց կառաջնորդի, թե ինչ կանի, ինչ չի անի, դա արդարա ճշմարիտ է, քանի որ Տիրոջ կողմանի է։ Տեսեք, ուզում եմ մի տեղ էլ կարդամ Հովհաննեսի թղթերից։ Առաջի Հովհաննես 2-րդ գլուխ 22-րդ խոսքը։ Տեսեք, ամենքի շինության համար կարդամ։ Հովհաննեսն ասում է. ով է ստախոսը, եթե ոչ նա, որ ուրանում է, թե Հիսուսը չէ Քրիստոսը։ Նա ներն է, որ ուրանում է հորը եւ որդուն։ Ամենը ով որ ուրանում է որդուն, հորն էլ չունի։ Նա որ որդուն դավանում է, հորն էլ ունի։ Եվ այլ։ Ով է ստախոսը։ Հովհաննես առաքյալն ասում ստե։ Նա է ստախոսը, ով չի դավանում, որ Հիսուսն է Քրիստոսը։ Տեր Աստված, կատես մեկը որ ասի Հիսուսին ճանաչի, չասի Հիսուս Քրիստոս։ Ասի չէ Հիսուսն ուրիշ է, Քրիստոսն ուրիշ։ Ես դες բան միջև այսօր չեմ լսել։ Համոզված եմ որ դուք էլ չեք լսել դա։ Բայց Հովհաննեսն ասում է, հոգի է, այստեղ հոգևոր է խոսում Հովհաննեսը, մարմնավոր չի խոսում։ Ստախոսը նա է, որ չի դավանում, որ Հիսուսը Քրիստոսն է։ Միտքը ես ուզում եմ որ ստեղ խորապես մենք հասկանանք, որովհետև սրա տակ թաքնված մի խորը միտք կա սիրելիներ։ Հիսուս բնագրով թարգմանվում է փրկիչ։ Փրկիչ։ Այսօր երբ որ մենք մեր երեխեքին կանչում ենք, ասենք Գագիկ տուն արի։ Փողոցից տուն արի, օրինակի համար Գագո ենք կոչում իրան։ Իսկ այն ժամանակ Հիսուսին կոչել են Հովսեփն ու Մարիամը։ Փրկիչ տուն արի, փրկիչ եմ փետը ռնդան տուն մի հատ։ Հովսեփն ասել իրան, օրինակի համար փրկիչ։ Մենք ենք ասում Հիսուս, բայց Հիսուսը այս փրկիչ է այդ լեզվով։ Հիսուսը մեր համար հայրենով անբացատրելի բառ է, բայց եբրայերեն լեզվով, իսրայելի լեզվով Հիսուսը փրկիչ է նշանակում, փրկիչ են խոսում իրան։ Ինչ որ խոսում են, ասում են փրկիչ, արի փրկիչ գնա։ Փրկիչ քո մամայի անունն ինչ էր, ով էր մաման, իմ մամաս դառնությունն էր։ Պապաս էլ պիտի ավելացնի ինքն է, այսինքն Հովսեփը, Մարիամը։ Հասկանում եք, սենց են խոսում իրանց լեզվով, այդ թարգմանությունների շնորհիվ է եկել մեզ ու թարգմանվել է կոնկրետ անունները, ոչ թե անունների նշանակությունն է թարգմանվել նույնպես, այլ կոնկրետ անուններն է թարգմանվել։ Ոնց որ ասեն դու որտեղից ես, ես Խաղաղությունից եմ։ Իսկ դու որտեղից ես, ես Երևանից եմ։ Երևանն էլ ունի իր թարգմանությունը, ես Աշտարակից եմ։ Այսինքն ես Բարձրունքից եմ։ Էնի նորույթ Երևան, նոր իհայտ եկած այդ քաղաքից եմ։ Այն մեկը Երուսաղեմ, այսինքն Երուսաղեմը դուրս է գալի, ես Խաղաղությունից եմ։ Խաղաղություն քաղաքից եմ։ Երուսաղեմ թարգմանվում է խաղաղություն։ Հիմի տեսեք, Հիսուսը չի Քրիստոսը, նա ստախոս է, ով չի դավանում, որ Հիսուսը չի Քրիստոսը։ Հիսուսը փրկիչն է, խոսքն է, որը փրկում է մարդուն, նշանակում է փրկիչ։ Իսկ Քրիստոս նշանակում է օծյալ Տեր, օծություն։ Հիսուս Քրիստոս, այսինքն խոսքը օծությունով, խոսքը կատարելով, հենց դու կատարում ես, օծվում ես, արդեն կատարումը, խոսքի գործը օծությունն է արդեն, կատարումն է։ Սիրի քո եղբայրը, դա Հիսուսն է, խոսքն է։ Բայց երբ որ դու սիրում ես քո եղբայրը, արդեն խոսքը Հիսուսը դարձավ Քրիստոս, օծվեցիր դու, որ սիրեցիր քո եղբայրը։ Դրա համար Հիսուս Քրիստոսը բաժանված չի, միտեղ Պողոս առաքյալն ասում։ Հիմա ով է ները, որ ասում է Հիսուսը չի Քրիստոսը, այսինքն փրկիչը օծությունը չի։ Ով որ ասում է որ փրկիչը այս խոսքերն է, բայց այս խոսքերը կարած չկատարես, օծությունը չի։ Կարած չկատարես, խոսքը կատարելով չի փրկությունը։ Սա ներն է, որ չի ուզում խոսքը կատարի։ Հավատա ու կփրկվես վերջ, խոսքերը կարած չկատարես։ Իրանք սիրելիներ չկայթակղվեք հանգարց, եթե տես քարոզներ լսածած կլինեք, ես շատ եմ լսել։ Շատ եմ լսել, որ քարոզում են մեր գործերով չի, հավատա ու կփրկվես, մենակ հավատքով։ Նման մարդիկ չեն ընդունում Քրիստոսին, որպես Հիսուս։ Հիսուսը չի Քրիստոսը ասում է։ Հիսուսը ասու խոսքն է,
Մենք կարդանք Աստծո խոսքը, հավատանք ու վերջ փրկված ենք։ Էլ օծությունը էլ Քրիստոսը չի ինքը։ Կարած չկատարես, որ կարած չօծվես դու։ Հասկանում եք, էսա իրանց արմատը, որոնք որ ներն են, Հովհաննեսն ասում։ Այսինքն ներել նշանակում է հպարտություն։ Հպարտություն, խաչի թշնամի, Քրիստոսին թշնամի, օծությանը թշնամի, բարի գործեր չկատարող, դա ներն է։ Մենք չպատկերացնենք ներին, որ պոզով պոչով սատանի հետևից ընկած պետք է գա, ոչ։ Ները հպարտությունն է իմ մեջ, որ ես ասում եմ, ոնց թե մերեսիդ խփում են մերեսը դեմ դու։ Ոչ մի դեպքում տես բան չկա, ես ասու որթեմ գլուխը կճարդեմ մեկ ինձ մոտեցավ։ Այսինքն օծությունը ես չեմ ընդունում, որ խոսքն է։ Խոսքը ասում է այն մյուսերեսը դարձրու, իսկ եթե դարձնեմ օծվա ես, արդեն Քրիստոսը խոսքն ու օծությունը մեկ է լավ։ Բայց ես ասում եմ, չէ, խոսք քեզի ընդունում եմ, ասու խոսքը կարդում եմ ավետարանը, բայց Քրիստոս քեզի չէ։ Դու Հիսուսի ես, դու խոսքը մենք կարանք քեզի չկատարենք էլ, բայց փրկվենք։ Դա ներն է, դա հպարտության հոգին է, որ մարդիկ Էձև են մտածում, էձև են վարվում ու մտածում են, որ իրանք կփրկվեն, իրանք փրկված են։ Սա է սիրելիներ, ամբողջ աստվածապաշտության են, տեսեք ինչքան վարդապետություններ կան, ինչքան կրոններ կան, ինչքան մարդիկ կան սիրելիներ, որ բոլորն էլ տարբեր տեսանկյուններով են խոսում, տարբեր ճյուղերով են խոսում։ Պետք է այս ամեն տեսանկյուններին մեկացնել, մեկ մարմին սարքել։ Ես կասեմ Հիսուսը Քրիստոսը չի, այն ժամանակ, երբ որ մանուկ կլնեմ, ծննդոց, ելից, թվոց, ղերտացիների մեջ կլնեմ հələ ես։ Հələ ես մանուկ, հոգևոր շատ մանուկ եմ ու չեմ հասկանում, կասեմ, հավատա ու փրկվի, հավատքով է փրկությունը, գրվածագործերով չի եւ այլ, բայց որ իմ հասակը հասավ ծերության, հոգևոր իմաստության գագաթնակետին, այսինքն Քրիստոսի նման հասակին, այն ժամանակ ես չեմ կարա Քրիստոսին Հիսուսից բաժանել։ Այն ժամանակ ինչ որ Հիսուսը ասում է խոսքը, սիրի քո եղբորը, ես չեմ կարա չսիրեմ արդեն։ Որտեվ Հիսուսը որ ասում է սիրի, այդ սիրին կատարելն էլ է Հիսուսը, որը Քրիստոսն է, նրանք մեկ են։ Ոնց որ Հայրը Որդին եւ Սուրբ Հոգին անբաժան են, մեկ են։ Նույնը Հիսուսն ու Քրիստոսը չեն բաժանվում, բաժանված չեն իրանք։ Սա պետք է մենք հասկանանք սիրելիներ, նույնպես սուտը, ստության հայրը սատանան է, գրված է։ Ամեն ստախոսների տեղը կրակով լիճն է։ Բայց ծննդոց գրքի մեջ Եհովա Աստվածն ասեց, որ ես Հակոբին սիրեցի։ Հակոբ նշանակում է խաբող, կոնկրետ սուտասան, բնագրով։ Ես սիրեցի սուտասանին, դուք էլ սուտ ասեք։ Դուք էլ սուտ ասեք խաբեք մարմնին, որի մեջ մեղք չկա, որի մեջ վնաս չկա, այդ ստի մեջ վնաս չկա։ Սուտ միտքը մի քիչ խորը հասկացեք, սուտը խաբել չարության այդ հասկացողությունը չի։ Սուտ եմ ասում, խաբում եմ, հետամուտ եմ ելնում, մարմնից անցում կատարելու համար հետամուտ եմ ելնում, հասկանում եք, սուտը այս հասկացողությունն է։ Հակոբը խաբեց իր անորը շատ բաների մեջ, ավերից քայլեր արեց, ձևեր արեց, որ հարստանար։ Այսօր մենք էլ մեր հարստությունը, տեսեք սիրելիներ, սատանան չի թողում, որ մենք հարստանանք։ Մեր հարստությունը ոչ թե ոչխարներն ու գառներն են, մեր հարստությունը ոչ թե ոսկին ու արծաթն է, այլ մեր հարստությունը Աստծո հոգին է։ Մենք Աստծո հոգով ենք հարուստ, լցվում Աստծո իմաստությունը մեր մեջ, մենք հարստանում ենք։ Հարուստ մարդը, որ դուրս գա, չէ, գնա խանութ։ Ինքը չի վախենա գներից խանութի, ոյ, ես ինչ թանկացում այլ է, ես օբրանքը թանկա չեմ առնի ես։ Ինքը չի վախենա այդ թանկացումից։ Բայց աղքատ մարդը, որ չունի այդ հարստությունը, կվախենա, կսկսի տնտեսել, կեթա փչացածները կառնի, որ փողի մեջ տեղավորվի։ Այսենց աղքատ չլնենք մենք, հարուստ պետք է լինենք։ Իսկ հարուստը փողը նորից եմ ասում փոխաբերական իմաստով, մեր հարստությունը մեր հասկացողությունն է, մեր Սուրբ Հոգի լեցունությունն է, մեր հորը որդուն եւ Սուրբ Հոգուն մեր մեջ բնակվելն է մեր հարստությունը։ Երբ որ հարստությունը հայրը իմ մեջ բնակվեց, որդին Սուրբ Հոգին իմ մեջ բնակվեց, ես էլ չեմ վախենա ոչ մի բանից։ Ոչ մի բանից էլ մահը ասում անգամ ինձի չի բաժանի Քրիստոսի սիրուց։ Էլ ով կարա բաժանի մեզի։ Երբ որ ես հանդիպեմ մի հատ իրավիճակի, որ պետքա կամ սուտ ասեմ կամ ճիշտ, արդեն հայրն էլ որդին էլ Սուրբ Հոգին էլ իմ մեջ են։ Պողոս Արաքյանն ասում է, ես չէ, հապա իմ միջի Քրիստոսն է անում։ Որտե Քրիստոսն էլ անի, ոնց էլ անի ճիշտ է։ Այս իմ արարքի մեջ մի քանի հոգի կգայթակղվեն, անպայման կգայթակղվեն։ Շատերի համար էլ կլինի շինություն, մտքի արթնություն, հայտնություն կստանանք, ուրախանան ու կգան ասում։
Սա բնական է, Քրիստոսը երբ որ մի գործ էր անում բժշկություն կամ եւ այլը, շատ-շատերը ատում էին Քրիստոսին, բարկանում էին, չէին ընդունում։ Շատ-շատերն էլ հեզուխոնար հասկանալով այդում էին Քրիստոսի հետևից իրեն։ Դրա համար այդ ստի համար չգիտեմ, միգուցե սիրելի հարց տվող, տեսեք նորից եմ ասում։ Միգուցե այն առաջի օրինակը, որ ասեցի, ձեր ամուսինը ասելա ձեզ, որ չգնաք պաշտարմունքի, դու սուտ ես ասում, որ ազատագրվես այդքան բաներից։ Ասում ես, հա, չեմ գնացել, ու ամուսինդ մյուս օրը պատահական հանդիպում ա մի հատ հավատացյալ մարդու ձեր խմբից, ու իրան հարցնում ա, հա, կնիկս եկեր, լավ աղոտ կարիք, նու կատակով խոսք ա քաշում այդ մարդուց, այդ մարդն էլ հա եկավ, աղոթեցինք բան, ու դու բռնվում ես այդ կոսատի մեջ։ Արդեն համ ասու անունը բան կլինի, կանարգվի մարդուտ կողմանը, համ եւ այլ, համ էլ վերջինը ավելի վատ կլինի քաստի առաջին, այսինքն ամուսինդ կգա տուն ու էլի նորից մեծ պատմությունը կսկսվի, պատերազմը կռիվը հայությունը կսկսվի եւ այլ։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, հասակի մեջ դուք մի արեք ինչ որ անում եք, թող Քրիստոսն անի ձեր միջից։ Դուք մի արեք, ոչ մի բան, դուք հանձնվեք, ես որ Մոսկվայից թռնում եմ Հայաստան, ես ոչ մի բան չեմ անում, ոչ սամալյոտին գազ եմ տալի, ոչ տորմուզ եմ տալի, ոչ չգիտեմ ինչ եմ անում։ Ես նստում եմ սամալյոտին կտանում ա ինձ։ Ես չեմ ջանքանում եմ լոջիկներին ասեմ, մի քիչ կամաց քշեք, մի քիչ ներքևից քշեք, թող ընկնենք այս ուր եք ելե, չէ, ես չեմ։ Ոնց ուզում ա, ոնց հարկն ա, ոնց կանոնն ա, ճիշտ կանոնն ա, ինքը տենց այդում ա սամալյոտը, իմ ասելը հեչ օգուտ չունենա։ Դրա համար ասես որ հանձնվենք Հիսուս Քրիստոսին, ել էս հարցերը մեր մեջ չի ծնվի, չի առաջանա, ինչի համար չի, չնայած լավ է որ առաջանում է, շատ լավ է դա։ Գիտությունը, այսինքն բժշկական այդ բաները հայտնաբերել են, որ մի մի տարեկան երեխեն, մինչև մի օրվա մեջ չգիտեմ քանի հազար հատ հարց է տալի, սես բան էին ինչ որ հայտնաբերել։ Մի քանի հազար հատ հարց է տալի մի օրվա մեջ։ Մամա ես ինչ այխի այն ինձ, բայնի ինչ այնի ոնց գնաց այնի ինչ, այսենց անընդհատ հարց, որտեվ իրանց ուղեղը դադար կա, նրանք պետք է լցեն։ Հենց այդ ընթացքի հոսքի մեջ, ժամանակի հոսքի մեջ հավաքում են իրանք իմաստությունը։ Մինչև դառնան ծեր հասակ, այսինքն մինչև իմաստությունը լման լինի իրանց մեջ։ Դրա համար պետք է լավ այդ հարցերը, որ տալիս եք, տվեք այդ հարցերը, բայց երբեք նորից եմ կրկնում, մի ասեք Արկադի եղբայրն ասեց սուտ ասա, որ բրծնես այդ բաներից, ես պիտի սուտ ասեմ։ Կամ Արկադի եղբայրն ասեց ոչ մի դեպքում սուտ չասես, հանգարց տես բան չասես, տես բան չանես։ Ոչ, Արկադի եղբայրը չի ձեր գլուխը, այլ Քրիստոսն է ձեր գլուխը։ Ձեր գլուխը Քրիստոսն է, դուք Քրիստոսից ծնվեք։ Արկադի եղբայրը ինչ առնում է Քրիստոսից, այսօր ես մի ծառայող անձ եմ ձեր մեջ, սիրելի քուրեր եւ եղբայրներ, ես մեծը չեմ ձեզանից, ես առավել չեմ ձեզանից, հասակով մի փոքր մեծ եմ ձեզանից, հասակով մեծերին հարգում են, չէ, տեղ են տալի, որտեղ որ հասակով իրանցից մեծ է, ես հիշում եմ փոքր ժամանակ ինձնից 2 տարի մեծ, մեկը ասել մի հատ վազի ջուր բեր ձեր տնից, մի բաժակ վազելով կեթայի կբերեի կտայի, այսենց հասակի մեջ հարգանք կար, նույն էլ հոգևոր կյանքի մեջ այսօր թող լինի մեր մեջ այս հարգանքը։ Եթե ես մի փոքր սովորացնում եմ ձեզ, մի փոքր շատ ա տվե Աստված ինձ, ոչ թե շատ ա տվե իմ ժամանակին ա տվե։ Ձեզ էլ ա տալու, դուք էլ եք հասնելու այդ ժամանակի մեջ։ Դրա համար քանի դեռ այսօր այդ ժամանակի մեջ չեք, ձեր հարգանքը իմ հանդեպ շնորհակալ եմ ես որ հարգում եք, շնորհակալ եմ որ հարցեր եք տալի։ Ինչքան կարողանում եմ, այնքան պատասխանում եմ, բայց լավ իմացեք, որ այդ հարցերը, որ ես ձեզ տալիս եմ, առնում եմ ինչ որ մեկից, որ տալիս եմ ձեզ։ Այդ իմը չի այդ հարցը, որ ինձի բարձրացնեք։ Ես էլ եմ մեկից առնում ու տալի ձեզ։ Որը Քրիստոսն է, Քրիստոսից Սուրբ Հոգուց սովորած տալիս եմ ձեզ։ Այսքանը սիրելի հարց տվող, սիրելի քուրիս եւ եղբայրս ինձի թվում է ահագին բան հասկանալի եղավ այս հարցից, որ ինչքան հնարավոր է սուտը ատենք, մերժենք ստին, չսիրենք սուտը, իսկ այն ընթացքում որ կլինի աննշան ձևով, տեսեք մի բաներ հիշեցի ես էլ եմ ասելու, մի հավատացյալ կին իր հավատացյալ աղջկանից, որ աղջիկը հովիվ էր, աղջկանից գայթակղվել էր, այդ կինն էլ էր հավատացյալ, իրանք ընտանիքով հավատքի մեջ էին, իր աղջիկը հավատքի մեջ էր, հովիվ էր ինքը, ու ասում է, երբ որ տունը նստած էին կլնում, իր մաման է պատմում, հեռախոսով զանգում էին, ասում էին մի հատ ձեր աղջկան տվեք, հա հեռախոսը,
Էդի դեր վաղուց էր հələ սոտովի չկար, հերախոսը տվեք ձեր աղջկան, այն աղջիկը ընդեղից զգում ա, որ իրան են ուզում, հերախոսով սենց հանում, ասա տունը չի, ասա տունը չի։ Շատ հոգնած ա եղել ինքը այդ աղջիկը։ Չի ուզեցել պատասխանի, ուզեցել է հանգստանա, որ նորից շարունակի իր կարենա շարունակի իր ուրիշ գործերը, կամ իմացել է ով է զանգում, գիտի որ մի հատ այնց հարց պետք է տա, որ բան չի, հասկանում եք, մենք իր մեջ ոչ մեկ չի կարա մտնի։ Աշկի երևույթով տեսածով վրաս դատում ենք այդ աղջկան։ Բայց եթե նայենք ներսը արդարությանը, Աստված է իր տերը։ Ոչ մեկ թող չդատի սիրելիներ։ Դրա համար իր մերը գայթակղվել էր իր աղջկանից, հովիվայու սուտ ասում, սուտ ասելով հեն զանգում են տունը չի ասա, որ վաղ ես իմիջալեմ սենց հանա, որ վաղ չէ։ Հիմա ձեր աղջկա հասակն է այդքան։ Ճիշտ է, որ հասակն էլ ավելի ցածր է, որ աղջկա թերությունները այդ տեսնում է ու բաներ անում։ Մի խոսքով սենց իրավիճակներ էլ կան։ Հիմա սա մեղ կա թե չէ։ Հոգնած տունը նստած է զանգում են նայում ես տենում ես ով է զանգողը ասում ես հեսա զանգեց էլի էսի չես վերցնեմ։ Միշտ օրը զանգման օրից հա ախպեր ջան հաց հավը տանեմ տեսա որ զանգեր է իրերեք ճիշտ ասած զայրատգի դրե չլսա կամ բան այսինքն սուտ են ասը։ Հիմա այդ սուտը ոչ մեկի վնաս չի բերում այն մարդը հավատում ա որ տենց ասեց։ Թե լավ ասма ոչինչ հիմա կզանգենք դու էլ չգիտեմ բայց կարելի է այնց իրավիճակ ստեղծել որ ատես սուտը, սուտ չասես, ավելի լավ է վերցնես ասես կներեք, հա հիմի չեմ կարա մի քիչ ուշ զանգեք։ Սա ավելի ճիշտ կլինի։ Հասկանում եք, այն էլ միգուցե մեղ չհամարվի, որ ասես ասա տունը չի, ասա տունը չի, այդ էլ մեղ կարող է չհամարվի ասո առաջին։ Քո ասացի պես ոչ մի վնաս չի բերում ոչ մեկին, այդ սուտը։ Բայց քո ներսին վնաս է տալի, Պողոս առաքյալը ստեղ ասում է միտեղ Ֆիլիպեցիների մեջ է կարծեմ, ասում է ինչ որ ինձի օգուտ էր ես վնաս համարեցի Քրիստոսի շահի համար։ Ինչ որ ինձի օգուտ էր, որ ես քնեմ մի քիչ երկար քնեմ հանգստանամ, սուտ ասեմ, ասա տունը չի, որպեսի հանգստանամ, իմ օգուտն է որ հանգստանամ, բայց Քրիստոսի օգուտի համար, որ իմ մոծությունը չկորցնեմ։ Դե մանրունք է դա միգուցե, բայց եթե մոծությունը ես չեմ ուզում այդ մանրունքի պատճառով էր մինչև անգամ մի բան լինի։ Դրա համար ավելի լավ է վերցնես խոսաս, կամ վերցնես ասես կներեք չեմ կարա ժամանակ չունեմ, հետո կխոսանք։ Ազատագրվեցիր արդեն այդ սուտից, թե օգուտ էր այդ սուտը, թե վնաս չէր այսինքն այդ սուտը, բայց ազատվեցիր այդ սուտն էլ չասեցիր։ Մի խոսքով այսքանը սիրելի քույրս եւ եղբայրս եղեք արթուն, եղեք Քրիստոսի մեջ, շատ ժամանակ դուք էլ կանեք բաներ ու կզարմանաք, կտեսնեք որ դուք չէիք, կզարմանաք ասեք ես ինչ արեցի։ Շատ ժամանակ խոսեք դիմասինի հետ ու անենց օծությամբ կլցվեք, որ sense կուրախանաք, հասկանում եք, այն ուրախությունը երկրի ուրախություն չի, որ ես նկարագրեմ։ Սուրբ Հոգու ցնծությունը կգա ձեր մեջ։ Դրա համար սիրեք արդարությունը։ Ատեք այն 666 գազանի թիվը։ Ամեն մելış մեղքերը ատեք, մի սիրեք։ Չի եկե այդ մեղքը հələ։ Հələ հենց հիմա ինձ դեն սուտ չի իրավիճակ չի եղել, որ ես սուտ ասեմ, թե ճիշտ։ Բայց ես ատում եմ հիմիկվա ինձ այդ սուտը։ Եվ Աստված տեսնելով իմ մեջ, որ ես կապել եմ այդ ստին, ատել եմ այդ ստին, այն իրավիճակի մեջ արդեն ինքը կգործի Աստված։ Ես ինձ իր չեմ խափի, Աստված ասեց, ես հանձնված էի ասուն, եւ որ սուտ ասի ուրեմն Աստված էր իմ մեջ, Աստված տենց արեց, այդպես բաներ էլ չի լինի արդեն։ Այդպես բաներ չի լինի սիրելիներ։ Դե լավ, այսքան ամեքի շինության համար, եղեք օրհնված, եղեք զորացած, մի վախեցեք, այս չար աշխարհի մեջ մի վախեցեք, մեր հաղթողը, մեր փրկիչն է, Քրիստոսն է, մեր հաղթանակ կրողը, մեր հավիտենական կյանք տվողը մեզի։ Ախր մենք որ հասկանանք ինչ բան այդ հավիտենականը, հենց մի անգամից կսիրահարվենք, առաջի հայացքից կսիրահարվենք սիրելիներ։ Մենք չենք հասկանում, ուղղակի ասում ենք հավիտենական։ Մենք գիտենք այս երկրի վրա ենք հավիտենական ապրելու։ Մենք չենք պատկերացնում, որ վաղը չէ մի օրը տանելու են մեզ մեջքի վրա պարտած։ Չենք կարող պատկերացնենք դա։ Երբ որ պատկերացնենք ու այն հավիտենականը պատկերացնենք սիրելիներ, երկրի վրա կդողանք, կվախենանք ամեն մի սրբությունը մեր պահպանելու համար։ Ամենավերջին ակարագիտը կտանք, որ մեր սրբությունը չշարժվի, անշարժ մնա մեր մեջ։ Թող Աստված փառավորվի, շատ բան ունեմ ասելու, շատ բան եմ ուզում այս թեմայով խոսամ ձեր հետ, բայց երևի ավելի լավ կլինի, որ դուք Սուրբ Հոգուց առնեք, ավելի լավ կլինի, որ Աստված ձեզ սովորացնի։ Մի հոգի ինձի գրել է մի բան, որ ինչ ձև ես հպարտացե, խորհուրդներ ես արդեն տալի բան։
Ես իհարկե իր պատճառով այդ մարդու ասածով ես չեմ թողի իմ խոսալը, Աստված տվել է ինձ, ես պետքա տամ, ես չեմ դադարի այդ անելուց, բայց այդ մարդը իր արածի համար հետ անգնում մոծությունից, հետ անգնում են հասակ ունենալուց, Քրիստոսի փառքից հետ անգնում ինքը, ասեմ ավելին, չգիտի վաղը իր հետ ինչ կլինի, որ վաղը Տերն եկավ իրան հետ վիճակի մեջ ա տենալու դռները փակ ա տենալու արդեն, լավ խոսանք ուրախ բաներից, Տերը մեր փրկիչն ա, Տերը մեր Աստվածն ա եւ ազատում ա մեզ ամեն մեղքից, սիրում ա մեզ ամեն պարագայի մեջ, իր կյանքը տվել ա մեր համար, որպեսզի մեզ փրկի, ինքը չի տվել 1000 ռուբլի մեր համար, որ ասի թե լավ է 1000 ռուբլից կորավ, լավ թե ոչինչ այդ 1000 էլ կորավ, ոչ իր կյանքն ա տվել, դրանից ենքոն ոչ մի բան չկա, եթե կյանքն ա տվել, ուրեմն ամեն ջանք ա անելու, որ մեզի փրկի ու ազատի, ամեն ջանք, Այն վերջի ծայրահեղ պահին էլ Աստված ջանք անում, ուզում ա մեզ արթնացնի, որ մենք վերցնենք իրան, մենք այդ փրկությունը գտնենք, վերցնենք։ Դրա համար արթուն ա պետք մեզ լնել, իմաստություն ա մեզ պետք ունենալ, որպեսզի Քրիստոսին ճանաչենք ու չմերժենք երբեք իրան։ Այսքանը սիրելի հարստվող, սիրելի քույրս եւ եղբայրս, եղեք օրհնված, զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։